Կարգ հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ կան առաջարկություններ, դիտարկումներ չկան, քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ դրա ընդունմանը, դեմ չունենք, չզեկուցվող հարցերի փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 37 ինտենսիվ այգեգործության զարգացման ծրագրում փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյան, համեցեք պարոն Պապոյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այս նախագծի ընդունումը, մշակումն ընդունումը եւս պայմանավորված է այն սահմանափակումների հետ, որոնք որ Հայաստանի պտուղ բանջարեղեն արտադրողները, արտահանողները ունեն դեպի մասնավորապես ռուսական շուկա։ Նախագծով առաջարկվում է, որ ինտենսիվ այգեգործության զարգացման պետական աջակցության ծրագրի շրջանակում նախարարության կողմից սահմանված կարգով մինչև 2026 թվականը իրականացված մոնիտորինգի արդյունքների հիման վրա այգեհյունում իրականացրած այն շահառուները, որոնց վարկի մայր գումարի արտոնյալ ժամկետը լրացել է արդեն իսկ կամ կլրանա 2027 թվականի հուլիսի 31-ը մինչև ֆինանսական կառույցի կողմից վարկի մարման ժամկետը երկարաձգվի 1 տարի ժամկետով եւ տրամադրվի 1 տարի ժամկետով վարկի մայր գումարի լրացուցիչ արտոնյալ ժամկետ։ Ես այստեղ մի փոքր բարձաբանում անեմ։ Նախորդիվ մենք նմանատիպ ծրագիր ընդունեցինք ջերմատների համար, ինչու է այնտեղ 6 ամիս, այստեղ 1 տարի, որովհետեւ այստեղ բերքը 1 անգամ է ստացվում, այնտեղ բերքը պարբերաբար է եւ դա է պատճառը, որ քանի որ ցիկլը այստեղ 1 անգամյա է, կարիք առաջացավ անպայման 1 տարով դա ուրեմն անել եւ նշված արտոնությունից օգտվելու նպատակով շահառուն մինչև 26 թվականի սեպտեմբերի 1-ը պետք է դիմի ֆինանսական կառույց, գիծ ներկայացնելով նախարարության կողմից տրամադրված տեղեկանք մոնիտորինգի արդյունքներով այգին հիմնված լինելու վերաբերյալ, ինչպես նաև 26 թվականին իրացված գյուղատնտեսական արտադրանքի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի կողմից տրամադրված տեղեկանքը։ Եթե նորից բարձաբանեմ ինչ նկատի ունենք, եթե այգի է, որը արդեն իսկ 1 անգամ գոնե բերք է տվել եւ այդ բերքը իրացվել է եւ արտոնյալ ժամկետը ավարտվել է, ապա մենք այգետիրոջը ասում ենք, որ 1 տարի նախ վարկի ժամկետն է երկարաձգվում եւ 1 տարով վարկի մարման արտոնյալ ժամկետ է տրամադրվում, այսինքն մայր գումարը ինքը 1 տարի ժամանակով չի վճարում, տոկոսադրույքներ եւս հիմնականում սրանք այն այգիներն են, որոնք որ առանց տոկոսադրույքի ուրեմն հիմնվել են, դրա փոխարեն 1 տարի երկարաձգվում է, որպեսզի նաեւ այդ վարկային պարտավորությունը համաչափ հետագա տարիների վրա բաշխվի, ոչ թե ավելի կարճ ժամանակի վրա մեծ ծանրաբեռնվածություն առաջացնի։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ նաև մի երկու այլ փոփոխություններ են կարել, որոնց մասին ես ուզում եմ ներկայացնել, մեծ տարածքներում ներդրում իրականացնող տնտեսավարողները հիմնականում ունեն մասնագետներ, որոնք ունեն բավարար գիտելիքներ աշխատանք իրականացնելու համար, այգիներ ստեղծելու համար, եւ ըստ այդմ մենք հնարավորություն ենք տվել իրավաբանական անձանց եւ ֆիզիկական անձանց այգիներ հիմնելու կամ ջրավազաններ կառուցելու դեպքում, մասնավորապես 10 հեկտար եւ ավելի ինտենսիվ այգի հիմնելու եւ 10,000 խորանարդ մետր եւ ավելի ծավալով ջրավազանի կառուցման դեպքում ծրագիրն իրականացնել առանց կապալառուի պայմանով, որ շահառուն պետք է ներկայացնի նաև աուդիտորական կազմակերպությունների ռեեստրում գրանցված եւ միջազգային ցանցին անդամակցող աուդիտորական կազմակերպության կողմից տրված շահառուի ֆինանսական հաշվետվությունների վերաբերյալ աուդիտորական եզրակացություն։ Այսինքն նախկինում դա կապալառուն էր անում, հիմա ասում ենք դու եւս կարող ես անել, բայց եթե պրոֆեսիոնալ աուդիտորական կազմակերպությունը աուդիտ անի, ապա մենք նաև այդ տարբերակն ենք ընդունելու։ Թերևս այսքանը ինտենսիվ այգիների մասով, պարոն վարչապետ, եթե հարցեր կլինի, կարող եմ արձաբանել։ Հիմա մենք ինտենսիվ այգիների սեփականատերին, ով որ ունի վարկ եւ արտոնյալ ժամկետը սպառել է, այսինքն իրանց համար բացում ենք լրացուցիչ արտոնյալ ժամկետ։ Այո, ավելին, եթե նույնիսկ չի սպառել, սպառվում է մինչև հաջորդ տարի հուլիսի 31-ը, նորից տրամադրվում։ Դա այդ արտոնյալ ժամկետ նշանակում է, որ ոչ տոկոս է տալիս, ոչ մայր գումար։ Այո, եւ որ այսինքն գումարը վերցրել է օգտագործում է, բայց ոչ տոկոս է տալիս, ոչ մայր գումար։ Այսինքն հիմա մինչև 2027 թվականի հուլիսի 31 այդ ընկերությունները, ովքեր կդիմեն, ոչ տոկոսը կփակեն, ոչ մայր գումար, այսինքն գումարը կունենան, կօգտագործեն, բայց տոկոս մայր գումար չեն փակի,
եւ այդ սպասարկման հարցում կաջակցի կառավարությունը։ Այո, եւ նաեւ իրենք հետագայի համար էլ, պարոն վարչապետ, ստանալու են եւս 1 տարի։ Այսինքն, եթե օրինակ մնացել է իրեն 3 տարի, ինքը ոչ թե այս 1 տարվա չօգտագործածը կգնա 3-ի վրա եւ իր ծանրաբեռնվածությունը կմեծանա, այլ իրեն եւս 1 տարի ժամկետ է տրվում, դառնում է իր 3-ը օրինակ 4 տարի, 2-ը 3 տարի, Կարճ ասած, այս տարին արանքից դուրս է գալիս։ Այո։ Եթե կարճ ձևակերպենք, այս տարին արանքից դուրս է գալիս 3 տարի էր մնացել, էլի 3 տարի կմնա առանց այս տարվա, այսինքն 3 տարի էր 4 կլինի, 2 տարի էր մնացել 3 տարի կլինի եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն որպեսզի մարդիկ գումարը ստացել են եւ նաեւ սա իրանց գործունեության մեջ ըստ էության կառավարության ներդրումն է, որպեսզի նրանք այս ընթացքում ադապտացվեն շուկային եւ լրացուցիչ լարվածություններ չունենան վարկային պարտավորություններ մարելու համար, որովհետև մեր կանխավարկածներն է, որ բոլոր դեպքերում շատ թե քիչ առողջ հիմնարկությունը իր մնացած ծախսերը այսօրվա պայմաններում էլ կարողանա օպերացիոն ծախսերը կարողանա եւ պետքա կարողանա փակի եւ էսա մեր տրամաբանությունը։ Եվ հաջորդիվ այդ երկրորդ ծրագիրը վերաբերվում էր ընթացքի մեջ գտնվողին, թե նոր ով որ ինտենսիվ այգործության ծրագրից կօգտվի, արդեն կապալառուի փոխարեն ինքը կարող է այդ գործողությունը անել։ Եվ պարոն վարչապետ, Այսինքն ցանկացած նախկինում մենք ասում էինք եւ դրա մեջ իր տրամաբանությունը կար, որ ծրագիր իրականացնելու համար պետքա պրոֆեսիոնալ ընկերություն լինի, որ մենք իմանանք, որ կարող է ինքը այդ գործը անել։ Հիմա մենք բացում ենք, ասում ենք, որ ընկերությունները, ովքեր այդ հմտությունները մտածում են, որ ունեն, իրանց ռիսկով այդ ծրագիրը կարող են իրենք կամ իրենց ներուժով կամ իրենք ընկերություն ստեղծել կամ որևէ ձևով իրանք իրականացնել, որպեսզի լրացուցիչ օպերացիոն ծախսեր եւ չառաջանան։ Այո, եւ պետության ռիսկը այստեղ մենք երկու եղանակով կառավարում ենք։ Առաջինը դա աուդիտորական եզրակացությամբ եւ երկրորդը մենք ունենք նաեւ ամեն ծախսային ուղղության գծով առավելագույն փոխհատուցման չափ։ Հետեւաբար որևէ կերպ այդ առումով մեզ համար ֆինանսական ավելյալ ռիսկեր չեն կարող առաջանալ։ Շատ լավ։ Հիմա մյուս չզեկուցվող հարցերի փաթեթի մեջ մենք ջերմոցների հետ կապված մի հատ է որոշում ընդունեցինք։ Ճիշտ է, ինչի մասն էր այդ որոշումը։ Շնորհակալություն ներկայացնեմ, պարոն վարչապետ։ Մենք ունենք ջերմոցների երկու ծրագիր, նախորդ անգամ մենք մեկ ծրագրի ուղղությամբ ամբողջությամբ աջակցության ծրագիր ընդունեցինք, դա ժամանակակից այդ ամենաբարձր տեխնոլոգիաներով ջերմոցներն են, որոնք 1 եւ ավելի հեկտար են լինում, բայց մենք ունենք նաեւ մեկ այլ ծրագիր, որը ավելի հնարավորություն է տալիս ավելի նախորդ ծրագիրը ինչի մասն էր, ինչ աջակցություն։ Նախորդ ծրագիրը մենք 6 ամիս վարկի մարման ժամկետը, արտոնյալ ժամկետը երկարաձգում ենք եւ այսինքն արտոնություն ենք տալիս չեր վճարում եւ եւս 6 ամիս վարկի մարման ժամկետն էին երկարացնում։ Այսինքն այս քիչ առաջ կայացված որոշման մոդիֆիկացված կայացրել էինք արդեն ջերմոցների համար 6 ամիս տարբերակում։ 6 ամիսը տոկոսի համար, 6 ամիսը մայր գումարի համար, այո, եւ 6 ամիսն էլ ժամկետների համար։ Կամ 6 ամիս։ Այսինքն այնտեղ էլ 6 + 6 ամսով ժամկետները էլի այս տարին արանքից ըստ էության հանում ենք։ Այո։ Հիմա այսօրվա որոշումը ինչի մասն է։ Մենք ունենք նաև մեկ այլ ծրագիր, ուրեմն երբ որ ագրոպարենային ոլորտի սարքավորումների լիզինգի ծրագրով հնարավորություն ունեն մեր քաղաքացիները իրավաբանական եւ ֆիզիկական անձինք ջերմոցներ կառուցել, բայց սրանք ավելի փոքր ջերմոցներ են լինում եւ այս ջերմոցների պարագայում նույն 6 ամսվա ծրագիրն են կիրառում, պարոն վարչապետ։ Այսինքն էլի վարկերի եւ տոկոսների վարկերի եւ տոկոսադրույքների 6-ական ամիս։ Էլի 2026 թվականի ընթացիկ պրոբլեմատիկ ժամանակը կտրում ենք արանքից հանում ենք եւ գնում ենք արդեն մյուս տարվա կամ 6 ամիս ենք ում ենք տանում իրենք վերջ ամենավերջ ենք տանում։ Դեռ ինքը 5 տարով է մարման ժամկետը, կարող է մեկի համար լինի 4 տարի, հետո մյուսի համար եկող տարի, սա է երկրորդ ծրագիրը։ Պարոն Պապոյան, իսկ